Ուղջույն հարգելի ուսանողներ, այսօր սովորելու ենք զբոսաշրջային ֆակուլտետի նախագծման հաջորդական քայլերը, որոնց արդյունքում կստանանք ֆակուլտետի իրացման տեխնոլոգիական քարտեզը։ Ինչ մեր տեսադասը սկսելը, արժե մեկ անգամ ևս սահմանել, ինչ ասել է զբոսաշրջային ֆակուլտետը։ Զբոսաշրջային ֆակուլտետը 24 եւ ավելի ժամ տևողությամբ Կամ Արնովազն 1 դիշերակաց բարունակող, Արնովազն 2 տարբեր զբոսաշրջային ծառայությունների համալիրն է։ Այժմ տեսնենք, թե որոնք են զբոսաշրջային ֆաթետի նախագծման քայլերը։ Ֆաթետի նախագծումը սկսվում է ֆաթետի համար անուն սահմանելով։ Ֆաթետի անվանումը պետք է առավելագույնը ճարտահայտի ֆաթետի աշխարագրությունը։ Փաթեթում ներառված ծառայությունները կամ այլ բնութագրիչներ։ Այսինքն փաթեթի անունը պետք է օկտվողի մոտ ամբողջական պատկեր ստեղծի փաթեթի մասին։ Քանի որ մեր փաթեթի իրացման վայրը վայոցձորի մարզն է, փաթեթը կանվանենք հենց վայոցձոր։ Հաջորդ կայլը փաթեթի ձևի եւ տեսակի սահմանումն է։ Հարկ է նշել, որ զբոսաշրջության ձև եւ տեսակ հասկացությունները հաճախ թյուրիմացաբար նույնացվում են, սակայն մենք գիտենք, որ զբոսաշրջության ձևը կապված է զբոսաշրջիկի սահմանահատելու կամ չհատելու հանգամանքի հետ։ Եվ ըստ այդմ, տարբերում ենք զբոսաշրջության երեք ձև՝ ներգնա, արտագնա եւ ներքին։ Տվյալ դեպքում մեր թաթեթը առաջարկվում է ներգնած զբոսաշրջիկներին Իսկ ֆաթեթի տեսակը մշակութայինն է եւ գաստրո։ Երորդ կետը հաճախորդների կատեգորիայի սահմանումն է։ Այստեղ նշում ենք մեր ֆաթեթի պոտենցիալ հաճախորդների տարիքը, սեռը, ազգությունը, կրոնը, հատուկ հետաքրքրությունները եւ այլն։ Տվյալ դեպքում նշել ենք միայն օկտեվողների տարիքը 20-ից 70 տարեկան։ Քանի որ թաթետը չին է՝ առում առանձնակի դժվարություններ, parunakogh երթողիներ եւ հետեւաբար տարած զբոսաշրջիկները եւս կարող են օգտվել։ Իսկ զբոսաշրջիկների սերը, ազգությունը, կրոնը եւ այլ հատկանիշներ պարզապես բաց են թողել։ Այսինքն՝ մեր թաթետից օգտվողների համար որևէ համանապակում համանապակում չկա այս առումով։ 4-րդ կայլը թաթետի սեզոնայնության սահմանումն է մեր մարզը ģեգեթիկ է տարված բոլոր եղանակներին, սակայն այս դեպքում մեր թաթեթը չի ընդգրկում ձան եւ սառույցի հետ կապված ծառայություններ, դահուկշել կամ ջերմոկիցնե մարդուք փառատոնին մասնակցություն։ Այդ պատճառով թաթեթի սեզոնայնությունը գարուն, ամառ եւ աշուն եղանակներն են։ Հաջորդ քայլը թաթեթի տեվողության սահմանումն է։ Այս դեպքում դա 3 ցերեկ եւ 2 ղիշեր։ Նկատենք, որ փաթեթի տեվողությունը նշում ենք ոչ թե օրերով, այլ ցերեկների եւ ղիշերների թվով։ Ընդ որում ցերեկների տիվը 1-ով ավել է ղիշերների թվից։ Քանի որ 1 ցերեկ ծախսվում է զբոսաշրջիկների տեղափոխման, տեղավորման եւ ճարահատությունների մատուցման ավարտից հետո ճանապարհման վրա։ Փաթեթի նախագծման 6-րդ քայլը՝ իրացման վայրի եւ շրջակայման երթուղու կամ երթուղիների սահմանումն է։ Ստվյալ դեպքում մեր փաթեթի իրացման վայրը վայոց ձորն է։ Երթուղիների թիվը 4։ Ցանկության դեպքում այստեղ կարող եք նշել նաեւ երթուղիների անվանումները կամ նշել դրանք փաթեթի բովանդակային շարադրանքի մեջ։ Եօթերորդ կետը փաթեթի ծառայությունների իրացման համար ընտրված փոխադրամիջոցի տեսակի սահմանումն է։ Մեզmost դա Toyota Land Cruiser Prado-ն է։ Ուրերորդ կայլը փաթեթից օգտվողների համար կացարանի ընդրումն է։ Դա կարող է լինել ցանկացած տեսակ շոշա շրջային հանգրվան. BNB, hostel, հյուրանոց եւ այլն։ Մենք ընտրել ենք գյուղական հյուրատունը։ Հասնեմ, որ եթե ընտրել եք հյուրանոց, ապա այստեղ նշում եք նաեւ հյուրանոցի կարգը։ 9-րդ կայլը փաթեթ նախագծելու համար սննդի մատուցման ծеվի ընդրությունն է։ Մезմոդա լիարժեք панսիոնն է որը ընդհատվում է երեք անկամյա սնունդ, քանի որ թաթեթը մասամբ խոհանոցային է, եւ հարգ է օկտվողներին ապահովել օրական երեք անգամյա եւ տեղական յուրահատուկ երակրատեսակներ ընդգրկող սնունդով։ եւ թաթեթի նախագծման հաջորդ ու ամփոփիչ քայլը թաթեթում ներառված ժամանցի կազմակերպման ձևն է։ Մենք նախատեսել ենք մեր զբոսաշրջիկների ժամանցը կազմակերպել երեկոյան խարույկի շուրջ, গিթարին վագակցությամբ։ Այս քանն է ին զբոսաշրջային փաթեթի նախագծման հաջորդական քայլերը, որոնց կատարելով մենք ունեցանք մեր փաթեթի իրացման տեխնոլոգիական քարտեզը։ Հաջորդիվ կսովորենք, ինչպես կատարել գործընկեր կազմակերպությունների ընտրություն ես կկազմենք զjbossashrdiayin pathetti nakhahashivi